Բարի լույս, եթերում առողջ առավոտն է, արևի համբույր, այսպես են բնորոշում պեպենները։ Այսօր մեր թողարկման ժամանակ կխոսենք պեպենների դրանց առաջացման պատճառների և դրանցից ազատվելու մեթոդների մասին։ Միջև պեպեններին անցնելը խոսենք մաշկի գույնի մասին, այն շատ բան կարող է պատմել ձեր առողջությունից, մանրամասները տեսանյութում։ Մաշկն առաջինն է արձագանքում հիվանդություններին։ Եթե նկատում եք, որ ձեր մաշկի գույնն առանց պատճառի տևական ժամանակ է փոխվել, ուրեմն ժամանակն է դիմել բժշկի։ Եթե մաշկը դեղնել է, ուշադրություն դարձրեք լյարդին։ Դեղնության պատճառները բազմաթիվ են. հեպատիտ, լեղակարային հիվանդություն, ենթաստամոքսային գեղձի փայծախի ֆունկցիոնալ խանգարում, նաև արյան հիվանդություններ։ Մաշկին դեղին գույն է հաղորդում բիլիրուբին կոչվող պիգմենտը։ Եթե բիլիրուբինը օրգանիզմից դուրս գալու փոխարեն հայտնվում է արյան մեջ կամ մնում հյուսվածքներում, մաշկը դեղնում է։ Եթե մաշկը մքացել է, ուրեմն խնդիր կա երիկամների և մակերիկամների հետ։ Եթե մաշկը սպիտակել է, ուշադրություն դարձրեք արյան բաղադրության, նյութափոխանակության, մարսողական, սիրտանոթային համակարգերի, թոքերի և վահանաձև գեղձի աշխատանքին։ Եթե մաշկը դարձել է կապտավուն, անհապաղ պետք է դիմել սրտաբանին։ Այդ գույնը վկայում է թթվածնի անբավարարության մասին։ Եթե մաշկը կարմրել է, ուշադրություն դարձրեք արյան սիրտանոթային համակարգի մարմնի ջերմաստիճանի վրա։ Եթե մաշկը մոխրագույն է դարձել, ուշադրություն դարձրեք մարսողությանը։ Պեպենների դրանց առաջացման պատճառների և դրանցից ազատվելու մեթոդների մասին կխոսենք մաշկաբան Հովանես Հովանիսյանի հետ։ Բարի լույս, Հովանես։ Բարև ձեզ։ Ինչից են առաջանում պեպենները։ Պեպենները որպես մաշկի առանձնահատկություն որևիցե կոնկրետ առաջացման պատճառ չունեն։ Ստեղ կարող է դեր խաղալ ժառանգականությունը, արտաքին միջավայրի գործոնները, արևը իհարկե ամենակարևորը։ Ինչի կոնկրետ որպես առաջացման գործոն ոչ մեն չեն քննարկում, որովհետև միևնույն մարդու մոտ, միևնույն պայմաններում հնարավոր են պեպեններ առաջանան կամ հակառակ եղած պեպենները անհետանան։ Շատ առանձնահատուկ յուրահատուկ է։ Անգամ շատ տեղեր կարող են կարդալ, որ կան ինչ-որ հատուկ դիետաներ, որոնք թույլ չեն տալիս պեպենները առաջանալ կամ հակառակը։ Իհարկե այդ ամենը մի քիչ sense շատ կասկածելի է, դրա համար չի ուզենա ներկայացնել, բայց հստակ առաջացման պատճառ չունենք։ Իսկ պեպեններից վախենալ պետք է, դրանք ինչ-որ վտանգ իրենցից ներկայացնում են։ Եթե գիտենք, որ գործ ունենք պեպենների հետ, ուրեմն վախենալ պետք չի։ Բայց արդյոք վստահ ենք, որ պեպենների հետ գործ ունենք։ Լինում են դեպքեր, երբ որ տարբեր մաշկային հիվանդություններ կարող են դրսևորվել որպես պեպեն։ Շատ հաճախ հիվանդը կարող է իրեն նկարագրելու ժամանակ ասի, դեմքիս վրա կան պեպեններ, բայց զննում ես, պարզվում է մեկ այլ ինչ-որ հիվանդություն։ Քանի որ սա պիգմենտի կուտակում է, քանի որ վերջերս շատ են խոսում մելանոմաների մասին, իհարկե չպետք է մոռանանք, որ նույն մելանոման դա պիգմենտային բջիջների իհարկե չարորակ աճի հետևանքը, բայց էլի արտաքնապես կարա լինի որպես ինչ-որ գույն մեր մաշկի վրա, մուգ գույն մաշկի վրա։ Դրա համար իհարկե պեպերներից անհանգստանալ պետք չի։ Պարզապես պետք է պարզել, այն ինչ որ մեր դեմքի կամ մեր մաշկի վրա կա, դա պեպեն է, թե չէ։ Իսկ մաշկային խնդիր դրանք համարվում են։ Հիվանդություն չեն համարվում, բայց խնդիր երբեմն համարվում են, որովհետև բավականին լուրջ կոսմետիկ անհանգստություն են պատճառում այն մարդկանց, ովքեր ունեն պեպեններ։ Չնայած հակառակ դեպքերն են երբեմն լինում, մարդիկ կան, որոնք ունեն պեպեն և ուզում են, որ այդ պեպենները լինեն, պահպանվեն, օրինակ անպայման ուզում են, որ ձմեռը նույնպես լինի պեպեններ։ Շատ դժվար է դա ստացվում, որովհետև արև չկա։ Բայց կոսմետիկ իհարկե շատ անհանգստացնող է։ Երբեմն այնպիսի տարածվածություն է լինում, որ ամբողջ կրծքավանդակով, ձեռքերով, դեմք, որ միայն տոնային ինչ-որ քսուկներով չես կարողանա փակես, և դա բավականին լուրջ կարող է անհանգստացնել։ Իսկ ինչպես կարող ենք դրա առաջացումը կանխել։ Քանի որ հիմնական պատճառը առաջացման դա արևն է, արևի ճառագայթներն են, եթե պաշտպանվենք արևի ճառագայթներից, հնարավորինս կքչացնենք, կնվազեցնենք, բայց ասել, որ օրինակ տեսականորեն պատկերացնենք, ընդհանրապես դուրս չեն գալի արևի տակ, մեկ է պեպեններն էլի առաջանալու են։ Տարբեր անգամ ժողովրդական մեթոդներ կան դրանցից պաշտպանվելու, օրինակ խորհուրդ են տալիս շատ հեղուկ օգտագործել, թե ինչպես է օգնում պեպեններ չառաջանալուն, չեմ կարող ասել, բայց վատ խորհուրդ չի։ Եթե արևից պաշտպանվենք, պեպենները կլինեն ավելի քիչ, ավելի նուրբ, ավելի քիչ կանհանգստացնեն մեզ։ Իսկ ինչպես է բուժվում և արդյոք պետք է բուժել։ Բուժման մեթոդներ կան, բայց խոսքը չի գնում իսպար պեպեններից ազատվելու մասին։ Պարզապես այ կոնկրետ այս դեպքում ունենք սրացում, պեպենները վերացրեցինք, հաջորդ տարի ամռանը նորից սկսվելու է այդ երևույթը։ Կարող ենք դա անել։ Միջոցները բավականին լայն կիրառություն ունեն այլ նաև բնագավառներում, անվտանգ են հնարավորինս,
բայց միշտ երբ որ պացիենտը այդ հարցով մեզ դիմում է, մենք փորձում ենք հասկանալ, արդյոք սա այնքան անհանգստացնող խնդիր է, որ դրանից պետք է ազատվել։ Շատ շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալություն ձեզ։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքան, առողջ եղեք, հոգ տարեք ձեր առողջության մասին, չէ՞ որ դրանից է կախված ձեր կյանքի որակը։